իմ հետևում կանգնած բոլորնél աչք ունեն, այո։ Հոսքա չէ որ ասում է վատը այն շարքայինը, որ չի երազում գեներալ եւ ոստիկանապետ դառնալ։ Բոլորնél քաղաքացիներին ծեծելով ոչ ոստիկանության ժամանակատարը այս օրերին գեներալ-մայորի կոչում է ստացել։ Արժանի է ստացել։ Ինչի համար արժանի է։ Երկար տարիներ ծառայում է մարդը։ Թողում եք խոսել։ Ուզում եք գնալ ժողովուրդ։ Սարմայության արմատ։ Լավ, լսեք, լավ թողեք, եթե աշխատեք պիտակումներ, թող կազմակերպիչի հետ են ձեզ։ Մի րոպե, էլի ժողովուրդ, թողեք հլա։ Ինչի՞ չի պատասխան, բամ բամ։ Ո՞ւ ես երևի ցեզ գամ, լսում եք։ Անձնական վիրավորանքներ չտան ոչ մեկին։ Ուրեմն ես էլ ձեզ եմ ասում։ Նայեք, ես մի բաց չեմ ոչ մեկին վիրավորել։ Մի մեծ ձայների ի՞նչ ասեք։ Ոչ մեկին վիրավորել, մի բարքյան։ Ուրեմն ուրشادիր լսեք, պարոն Օմար։ Ուրشادիր եմ լսում շատ։ Ես վիրավորելու եմ այս ժամանակ, երբ որ համապատասխան քայլ արված կլինի։ Ասել եք, ասել եմ ու էլ եմ ասելու։ Ամենից քիչ ոչ մեկին։ Ուրեմն այս ստերի շարքը, որ այս երկրում կա, եկել ասելը նաև ձեզ։ Եկել ասելը նաև ձեզ։ Ու խնդրել եմ ես, որ դուք մի կրեք այդ ստերը։ Այս մարդուն էլ եմ նույնը ասել։ Եվ բոլորին, եղա։ Վիրավորանք չի, ոչ, չեք վիրավորում ոչ։ Վիրավորանք չի։ Պատկերացնու եք ինչ։ Խնդրում եմ մանիպուլյացիոն դաշտ մի տարեք։ Ես մանիպուլյացիա։ Ինչ ասել եք, այն էլ ստացել եք։ Ինչ ասել եք, ստացում դա էլ ասում եք։ Ինչ ասել եք, այն էլ ստացել եք։ Ես օթից ընկած ոստիկան չեմ վիրավորել։ Որպես անից հետո էլ ժողովրդի միջից ես տեր եմ իմ հետ։ Ես հասկանում եմ, ես բոլոր ոստիկանների պահվածքին։ Ես հասկանում եմ, դուք բոլորի պահվածքին ես տեր եմ, ոչ մի հատ ավելորդություն, բայց տեր չեք, չեք կարում տիրապետել դուք։ Գիշ, ցերեք, դուք չեք կարում տիրապետել։ Դեսնեք ո՞նց է տերը բարձր մի բան գործը։ Ո՞նց են տեր։ Իմ հետ շատ սխալ են վերաբերվի օրենքով, չեն զբաղվել, շատ լկտի են պահիրը։ Բամ Հովանիսյան, դե մի բարքյան, մի բարքյան, դե մի բարքյան։ Դե որ ասենք ամեն ինչ դուք եք գրանցում, որի մեջ մենք ծոված վերաբերվում ենք։ Մի գորազ, մի գորազ, թողեք նորմալ խոսանք։